Հին հայկական դիցաբանության ապսեն եղել է բռնած գործի հաջողության գրավականը։ Նկատել եք, չէ՞, որ հարսանիքներից առաջ, հարսանիքների ընթացքում ապսեն դրվում է դրան առաջ, որպեսի հարսը եւ փեսան կոտրեն եւ ներս մտնեն։ Հիմա ասածս ի՞նչ է։ Այսօր մի նոր հարսանիք, մի նոր ընտանիքի ստեղծման օր է, մի նոր ֆիլմի օր է, այնպես որ ի՞նչ նոր ֆիլմ առանց հաջողության գրավականի։ Եկեք կոտրենք ապսեն, հա, Վաղվանից առաջի հաջողության համար։ Համեցեք։ Տեսնեմ լավ ես կոտրում։ Դեն սիրելիներս, մենք հիմա ճանապարհին ենք, գնում ենք Սուրբ Մարիամ Աստվածածին հիվանդանոց, որտեղ մեզ սպասվում է հրաշալի օր, որովհետև այնտեղ հենց դերասանական կազմը մեզ է սպասում, որպեսի թույն նկարահանում ունենանք, ես ամբողջ ընթացքը ձեզ կլուսաբանեմ խոստանում։ Դայնից կարելի է ենթադրել, որ մեր գործընկեր մոտոբլեյքի Վահեն արդեն տեղում է։ Ոխ, ինչ լավ է, կարող է ես նկարահանվեմ որպես գլխավոր հերոս, մի տեսակ իմ սիրտը տվեց, ճիշտն ասած։ Դե ի՞նչ, անցնենք նկարահանման։ Մեր գործընկեր մոտոբլեյքս քանուց սրահի, որտեղ մոտոցիկլետներ լիքը լավ թանկ, ճոխ, թույն, դժոր տեղը տեղին, տնորեն, Վահե, մեր ընկերնա, բերել են մեզ որպես օգնություն նկարահանումների համար այս չքնաղ ընտիր գեղեցկուհուն, որը մեր գլխավոր հերոսի ենթադրյալ մեքենան է։ Սաղ պակասները չբացեմ, համել գործի չխփեմ։ Ես ճիշտ ասած նոր դժգոհում էի, մտածում եմ ես ինչ պակաս բժիշկ կլինեի, ինչ պակաս զիրոյան եմ, ինչ կլիներ, որ ես լինեի, որ խնդրեմ մի հատ ֆոտո։ Մատ նստեմ էլի, մերսի շատ։ Բանալիները վրեն, հա՞։ Ահա։ Դե ինձ սիրելի ընկերներ, սիրելի հեռուստադիտող են մարդիկ, ովքեր որ էկրանների առաջ են, ինչպես տեսնում եք, մոտոբլեյքի այս հրաշալի մեքենան զիրոյանի հետ հավասար լինելու է ձեր էկրաններին, այնպես որ հիացեք, իսկ ես գնամ, ցրեցի։ Աշխատավարձս էս էր, չէ՞։ Ինչպես խոստացել էի, մենք արդեն տեղում ենք ու իհարկե նկարահանման հրապարակը այսպես երում է արդեն, եւ որ ամենակարևոր մարդու մասին խոսեմ, գլխավոր հերոսը, գլխավոր հերոսը բոլորիդ կողմից շատ սիրված Զիրոյանը։ Ինչ հայլ է։ Ահա, հրաշալի ներկայանալի երիտասարդ եւ աժող ողջույն։ Ինչպես է Զիրոյան, ո՞նց է դրամադրվում։ Ողջույն, մեկ փոքր աղբեր է սա։ Հա, օքեյ, ո՞նց ես։ Լավ, բարո ձեզ։ Հրաշալի տեսք ունես, ո՞նց ես քեզ զգում։ Հրաշալի։ Ինչպես միշտ։ Հա։